17 այստեղ ներկա եւ բացակա 17 վարչապետացուները ձեզ իշխանափոխություն են ամեն օր խոստանում։ Մենք միակ քաղաքական ուժն ենք, որ խոստացել ենք առաջին օրից ընդդիմափոխություն, որտեղ կարողացել ենք ախտորոշել քաղաքական դաշտի գլխավոր սպառնալիքը, գլխավոր քաղցկեղը, դա այսօրվա խորհրդարանական ընդդիմությունն է։ 2021 թվականից Հայաստանի ընդդիմությունը Պուտինն է, եւ կարծում ենք, որ 2021 թվականին ժողովուրդը տեր կանգնեց իշխանությանը, հիմա կարեւոր է, որպեսզի տեր կանգնի ժողովուրդը նաեւ ընդդիմությանը։ Ես վարչապետի աթոռի հավակնորդ չեմ, ես կարծում եմ, որ մենք մեր նպատակն է խորհրդարան հասցնել մեր ժողովրդի ձայնը ու դրա համար ամեն ինչ անելու ենք, որպեսզի գործող իշխանության իրական հակակշիռ լինենք, եւ եթե հունիսի 7-ին ձեր ձայնը նույնքան հստակ եւ ազատ հնչի, մենք կկարողանանք միասին հաղթանակ տանել այստեղ գործող, այստեղ ներկա ոչ թե քաղաքական ուժերը հաղթանակ կտանեն, այլ մենք բոլորս միասին, եւ կհաղթի Հայաստանի Հանրապետությունը։ Քվեաթղթիկ համար 18։